դպրոցի կառուցմանն ու ճակատագրին։ Նաև ասուլիսը վերաբերվում է Բեդի քաղաքում տեղի ունեցած ու տեղի ունեցող հակաիրավական գործընթացներին։ Մի փոքր կարճ նախաբանով ներկայացնեմ, թե ինչ պատմություն ունի Վեդի քաղաքի ամենահին դպրոցը։ 1940-ական թվականներին կառուցված դպրոցն է, որը երկար տարիներ ծառայել է որպես դպրոց ու չգործելուց հետո վերածվել է արդեն փախստականների կեցավայրի։ Բայց տարածքը այնքան անմխիթար վիճակում է եղել, որ նույնիսկ ապրելու համար նվազագույն պայմաններ չեն եղել ու արդեն տեղի բնակիչները դուրս են եկել տարածքից ու տարածքը դարձել է շրջակա բնակիչների համար աղբավայր, բառից բուն իմաստով աղբավայր, ու երբ խոսում ես բնակիչների հետ, շեշտում էին ու նշում էին, որ նույնիսկ վախենում ենք այդ տարածքով անցնել, որովհետև տարածքը դարձել է օձերի ու կարիճների բույն։ Ու այդ տարածքը 2009 թվականին հայրիկս, Ազգային ժողովի նախկին պատգամավոր, երկու գումարումների պատգամավոր Իշխան Խաչատրյանը նախաձեռնեց դրա վերակառուցումը։ Այնքան անմխիթար վիճակում գտնվող դպրոցը, որը ոչ տանիք ուներ, ոչ դռներ, ոչ պատուհաններ, դպրոցի շենքը, պատերը նույնիսկ փայտից էին, սկսեց վերակառուցել։ Կառուցվեց տանիքը, պատուհանները, դռները, վերանորոգում կատարվեց, բարեկարգվեց շրջակա տարածքը, պարսպապատվեց, կանաչապատում արվեց ու լքված կրթօջախը վերածնունդ ապրեց։ Լքված կրթօջախը վերածնունդ ապրեց ու երբ սեպտեմբերի 1-ին հնչեց զանգը, ես հորս աչքերում արցունքներ տեսնելով ասաց, որ ես հիմա հասկացա, թե ինչ մեծ գործ եմ արել, որովհետև ինձ համար դպրոցն ու եկեղեցին դրանք նույն սրբավայրերն են։ Ու այո, մենք դաստիարակվել ենք այդ հոգեբանությամբ, այդ հայրենասիրությամբ, մեզ համար սրբավայր է թե դպրոցը, թե եկեղեցին, թե մարտական դիրքը։ Եթե մենք կպնում ենք եկեղեցուն, մենք կպնում ենք դպրոցին, եթե կպնում ենք դպրոցին, կպնում ենք նաև եկեղեցուն։ Երկուսն էլ նույն են, ուղղակի մեկ տարբերությամբ, դպրոցը կերտում է ազգը, ազգի ապագան, իսկ եկեղեցին կերտում է մեր հավատը։ Ու մենք թույլ չենք տա, ես այսօր այստեղ եմ, որ բարձրաձայնեմ, խոսեմ դրա մասին, ձեր օգնությամբ, մեր ժողովրդի օգնությամբ թույլ չտանք, որպեսզի Վեդի քաղաքի կոկորդիլոսագետ համայնքապետը դարձնի տարածքը աղբահավաք մեքենաների կայանատեղի։ Ես այսօր խոսելու եմ, ես այսօր խոսել Ես այսօր խոսելու եմ փաստերով, լուսանկարներով ու տեսախցիկների կողմից նկարահանված վիդեոներով։ Նախ մի հատ պատմեմ, թե ոնց էր մերը ու ոնց դարձավ իրենցը ու ինչի են ուզում դարձնել իրենցը։ Սրանք շինարարական աշխատանքների լուսանկարներ են, քոլեջի նախնական վիճակը, դպրոցի նախնական վիճակը։ Պահեք մի պահ, որ տեսախցիկները ֆիքսեն։ Սա արդեն կիսակառույց վիճակում վերականգնողական աշխատանքների ժամանակ։ Ցույց տամ, թե վերջնական արդյունքում քոլեջը ինչ տեսք է ունեցել ու համեմատենք, թե այս պահին ինչ տեսք ունի այն։ Սա նորակառույց քոլեջի շենքն էր 2009 թվականին։ Սա դրանքից հայրիկիս, ամբողջությամբ հայրիկիս կողմից կառուցված տարածքն է, որը ծառայել է որպես Ազգային ժողովի պատգամավորի գրասենյակ, ժողովրդին ընդունելու, ընդունելություններ կազմակերպելու վայր, ու ես հպարտությամբ էի տեսնում ու հիմա հպարտությամբ եմ նշում, որ այդ տարածքում ամեն օր ծանոթ անծանոթ մարդիկ լի էին ու այդ տարածքում լուծվում էին ոչ թե հարյուրավոր հարցեր ու խնդիրներ, այլ հազարավոր, թե առողջապահության ոլորտի հետ կապված, տարբեր։ Ու հիմա ձեզ ուզում եմ ցույց տալ, թե քոլեջը այս պահին ինչ վիճակում է։ Այս նկարին նայելով ուզում եմ հասկանամ, կոկորդիլոսագետ քաղաքապետը ի վերջո տարիներ շարունակ իր փափագած երազանքն է իրականություն ուզում դարձնի, Հայաստան կոկորդիլոսներ բուծի ու բազմացնի ու երևի այս պահին արդեն հարմար տարածք ա գտել, դրա համար Հենց այս տարածքի վրա է կենտրոնացել։ Այդտեղից երևի սկսի։ Չգիտեմ ինչ նպատակներ, պլաններ ունի, բայց դա միայն ինքը գիտի։ Դպրոցի շենքը այս կարգի վիճակին հասցնողը չի կարա ուղղակի հայ կոչվի ու հայի արժանապատվություն ունենա։ Էդ էլ է ինքը արել։ Սա երեկվա նկարած նկարներ են, այստեղ։